հարցս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Վերջին օրերը, այս երկու օրը քառօրյայի քննարկում ենք մի կարևոր նախագիծ, Ազգային ժողովի պատգամավորի նախաձեռնությամբ, խոսքը վերաբերում է խաղամոլության ոլորտի հարկային բեռի ավելացմանը։ Հայտնի ասույթ կա, ասում է, փիղը երկնեց եւ մուգ ծնեց։ 24 ժամվա մեջ այդ նախագիծը 10% շրջանառության նկատմամբ, այդ խաղադրույքների նկատմամբ շրջանառության հարկ էր նախատեսում, այդ տասնյակ անգամներ նվազեցվեց, դարձավ վերջը պետական տուրք, որը ընդամենը այսօրվա չնչին հարկը կրկնապատկում է։ Հիմա անընդհատ ձեր անունն են տալիս, պարոն Փաշինյան, այս քննարկումների ժամանակ, ասում են ձեր հետ ենք քննարկել, դուք եք ասել դրա համար, եւ երկրորդ կարևոր հարցը ձեր թիմում այս խնդրի վերաբերյալ ոնց որ թե առնվազն միանշանակ դիրքորոշում չկա։ Կարևորը ո՞րն է, հարկենք այդ ոլորտը մի քիչ շատ, թե ի վերջո այս ոլորտը էական խնդիրներ է հանրային կյանքում առաջացնում, բերեք սահմանափակումներ նախատեսենք, որ խաղամոլությունը իր այդ անմարդկային հետևանքները չթողի, կործանարար հետևանքները չթողի, որը տարածվել է եւ ի դեպ թվերը այստեղ անընդհատ հնչում է, ձեր իշխանության օրոք 20 անգամ աճել է այս ոլորտը եւ պատիկներով նվազել է այս ոլորտի հարկային բեռը։ Հիմա ես ուզում եմ մի պարզ հարց տամ, օգտվելով նաեւ այս հնարավորությունից։ Շատ պարզ հարց, այսինքն ձեր կառավարության, ձեր թիմի քաղաքական գերնպատակը ո՞րն է, այս ոլորտը հարկել, շատ հարկել եւ ֆիսկալ խնդիրը լուծել, թե ի վերջո այս ոլորտին անդրադառնալ այն կերպ, որ սա շատ վտանգավոր ոլորտ է եւ ոչ թե այստեղ կարևոր է հարկ այստեղ վերցնելու, մի քիչ շատ հարկ տանելու քաղաքականությունը, այլ էական սահմանափակումները, որոնք կան ի դեպ բազմաթիվ երկրներում, բերվել այստեղ օրինակներ, ու ընդհանրապես արգելվում է կամ այնպիսի սահմանափակումներ են դրվում, որ այս չմխրճվի եւ չդառնա հանրային կյանքի, այսպես ասենք, նաև անվտանգային կարևորագույն մարտահրավերներից մեկը։ Շնորհակալ եմ պարոն Ավետիսյան հարցի համար։ Նախ ուզում եմ ընդգծել, որ 2018 թվականից այս կողմ այդ ոլորտում հսկայական փոփոխություններ են տեղի ունեցել։ Ուզում եմ ձեզ ուղիղ ասել, որ ես այդ հարցի հետ կապված շատ ռադիկալ եմ տրամադրված, բայց ես երբեք էլ չեմ ուզեցել եւ չեմ էլ ուզում, որ իմ ռադիկալ տրամադրվածությունը մեզ հավասարակշռված մոտեցումներից զրկի։ Այո, եւ դա միակ հարցը չէ, մեր թիմում միշտ էլ կա քննարկում, միշտ էլ կա բանավեճ եւ տարբեր տեսակետներ, եւ ձեր նշած հարցի վերաբերյալ էլ իմ մոտ տեղի են ունեցել քննարկումներ եւ ոչ առաջին անգամ, եւ մենք եղել ենք այն, նախ ինչ ենք փոխել այն նախնական տրամաբանությունը, որը պատգամավորի կողմից առաջարկվում էր, որովհետեւ մենք երկու քննարկում ա եղել վերջին մի ամսվա մեջ, երկու անգամ ենք քննարկել, որովհետեւ հաշվարկներով մենք եկանք այն տրամաբանության, որ կարող է պարզվի, որ այն հարկային փոփոխությունը, որը առաջարկում ենք, կարող է պարզվի, որ 100%-ից անցնում է, այսինքն այնտեղ շատ բարդ համակարգ է, բայց կարող էր պարզվել, որ մենք ոլորտը 100%-ից հարկային այդ տրամաբանությունը անցնում ենք։ Մենք նախ որոշեց, նախ մենք ասենք, որ այս ընթացքում տուրքը բարձրացրել ենք մի քանի փուլով։ Սահմանել ենք նոր հարկ խաղադրույքներից որոշակի տուրք։ Հիմա այդ խաղադրույքների այն ավելացրվածների, փակածների, բուքմեյքերական գրասենյակները, խաղային ապարատները, գովազդը փակելուց եւ այլնից հետո մենք այդ կրկնապատկում ենք այդ խաղադրույքի վրա եղած տուրքը, բայց մենք ունենք նաև հետևյալ պայմանավորվածությունը։ Մենք ունենք օրենսդրական կարգավորում, որ առաջիկայում մենք պետք է ունենանք օպերատոր, որը կապահովի, օպերատորի իմաստը էս է, խաղադրույքների ամբողջ պրոցեսը օպերատորի, կներեք, օպերատորի համակարգի միջով կանցնի, եւ մենք եւ կիմանանք խաղադրույքները, եւ շահումները, եւ կանհատականացնենք նույնիսկ այդ շահումները եւ խաղադրույքները, բայց նաև քանի որ կասկած ունենք, որ կարող են արհեստական լոբինգի երևույթներ լինել այդ ուրեմն օպերատորի մուտքը տարբեր քաշքշուկներով հնարավոր չդարձնելու համար մրցույթ, դատի տալ, դատով ձգել, մենք ունենք հետևյալ քաղաքական պայմանավորվածությունը։ Մենք հիմա ապրիլի 1-ից այդ այնպես անում ենք տուրքը մտնի, սպասում ենք օպերատորի մուտքին եւ պայմանավորվում ենք, քանի դեռ օպերատորը չի մտել, տուրքը անընդհատ բարձրանալու է, անընդհատ բարձրանալու է եւ սրա նպատակը ոչ այնքան ֆիսկալ է, այլ այն, որ այն հնարավոր ոլորտը, որը կարող է գայթակղություն ունենալ տարբեր լոբինգներով օպերատորի մուտքը կամ արգելակել կամ դանդաղեցնել, այնքան այդ տուրքը պետք է բարձրացնենք, մինչև իրենք շահագրգռված լինեն այդ բանը, այդ օպերատորի մուտքը ապահովելու համար։ Ես ձեզ ասեմ, ես այնքան եմ ռադիկալ տրամադրված, որ նույնիսկ այդ խորհրդակցության ժամանակ չեմ թաքցնի, երբ որ որոշ կարգավորումների մասին ասել եմ, որ առաջարկում եմ այսպես անել, որ ասել են, որ բա կարող է ոլորտը փակվի, ընդհանուր ասել եմ, թող փակվի, եթե պետք է փակվի, որովհետև եթե մի կողմում հանրային անվտանգությունն է, մյուս կողմում ոլորտը, ուրեմն թող տենց լինի, բայց մյուս կողմից էլ քննարկման ընթացքում հասկացել եմ, որ կա ճանապարհ, որով դեռ կարող ենք առաջ շարժվել եւ որոշել ենք այդ ճանապարհով առաջ շարժվել։ Տեսեք, 2017 թվականին կարծեմ դուք ասել եք, որ ինձ մոտենում են փողոցում մարդիկ, ասում են փրկեք էս արհավիրքից, եւ հիմա ոնց որ նորից նման նաեւ տեսակետներ եք ասում, բայց ես ձեզ վստահեցնում եմ, հարկեր բարձրացնելով չի, որ այդ ոլորտը կսահմանափակվի, կկրճատվի եւ իր հետևանքները նաեւ հանրային կյանքի իմաստով դրա մահաբեր հետևանքները կամ այսպես ասենք անդառնալի հետևանքները կվերանան։ Հիմա ես հասկացա ձեր խոսքից, որ դուք նորից գնում եք հարկեր ավելացնելու այսպես հիմնական առաջնահերթությամբ, այլ ոչ թե սահմանափակումներ բերելու եւ ընդհուպ ինչու՞ չէ, մենք պիտի քննարկենք եւ այո, այստեղ վրա պիտի հասնի ընդհուպ մինչեւ որոշ տեսակները ընդհանրապես արգելելու տարբերակը, ինչպես աշխարհի քաղաքակիրթ բազմաթիվ երկրներում։ Եթե դուք գնում եք հարկեր ավելացնելու տարբերակը, սրանից սրան նման մի ոլորտ է, օրինակ, այսպես ասենք, խաղամոլության նման է նաև ուրեմն պարոն Ալեն Սիմոնյանը խանգարում է, անունը մոռացա, մի կարևոր թմրամոլությունը, թմրամոլությունը եւ հիմա այս թմրամոլությունն էլ կարելի է երկրներ կան, որ թույլատրում են, հարկում են, այնտեղ էլ աշխատատեղեր կան եւ այլն։ Այսինքն հիմա ո՞րն է տարբերակը։ Ես կարծում եմ ոչ թե հարկելու տարբերակով պիտի գնանք։ Ի դեպ, եթե դուք հիմա զիջում եք այստեղ հարկային ծանր բեռը որոշակի տանելի բեռով, այդ դեպքում մի քիչ անհասկանալի է մնում, բայ փոքր ու միջին բիզնեսի չխանգարելու տրամաբանությամբ այնուամենայնիվ հիշեցնեմ, որ անցել է ժամանակը։ Փոքր ու միջին բիզնեսի դեպքում էլ տասնյակ հազարավոր մարդիկ ասում էին տանելի չի այս բեռը, բայց դուք գնացիք դրան։ Հիմա ասում եք, չէ, տանելի դարձնենք, տեսնենք ինչ կլինի։ Ի դեպ, շատ կարևոր մի հանգամանք էլ ձեր ուշադրությանն եմ արժանացնում, ես այս օրինակը բերում եմ։ Գերբ ու դրոշ ունենք, պետություն ենք երկար տարիների, բայց այսօր ազգային ժողովի իշխանական պատգամավորը հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունում տևական ժամանակ առանց լիցենզիայի բուկմեյքերական ընկերություններ ապօրինի գործում են եւ մտավախություն ունենք, որ կշարունակեն գործեն, ես դրա դեմը չենք կարող առնենք։ Ասում են, որ բերում են հայտարար ելույթ չի հասկանում եք, դուք ելույթ եք ունենում ամեն 2 րոպեն մեկ։ Կարևոր է այս հարցադրման տեսանկյունից, որ նաև այս ընկերությունները տոտալ ստվերի մեջ են գործում, ինչի մասին մենք Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան, հարցը հարկերը տանելի դարձնելու մասին չի։ Հարցը նրա մասին է, երբ որ առաջարկող հարցը հարկը 100%-ը անցնում է, այդտեղ տրամաբանականի մասին է։ Ես մինչև այդ կետը քննարկմանով որ ներկա եղել կվկայի։ Մինչև այդ կետը, որ ինձ ցույց են տվել, որ հարկեր մի րոպե 100%-ը գերազանցում է, այսինքն 105% ենք դարձնում։ Ես մինչև այդ կետը երկու ոտս դրած մի կոշիկի մեջ ասել եմ, չէ, մենք գնում ենք այդ ճանապարհով։ Մեկ էլ որ նայում ես իրոք 105% հարկը ո՞րն է։ Մենք տանելի լինելու մասին չի, սահմանափակումների մասով։ Սահմանափակումները էլի ինչքան էլ ես ասեմ ձեզ, շատ էմոցիոնալ եմ վերաբերվում այդ հարցին, սահմանափակումների մասով, երբ որ հանգիստ քննարկում ենք, տեսնում ենք, որ սահմանափակումների համար օպերատորը մեզ անհրաժեշտ է։ որովհետև տվյալների հասանելիության, մենք ասում ենք, մեն մարդը, եթե որևէ մեկը խաղադրույք է անում, հետո գալիս է Փարոս, ասում է, ժողովուրդ, ես սոցիալապես անապահով եմ, ինձ 25,000, 30, վերջ ընտանեկան կամ սոցիալական նպաստ տվեք, մենք պետք է տանք նպաստը, բայց մյուս կողմից պետք է փակենք իր կողմից խաղադրույք կատարելու հնարավորությունը, բայց պետք է լինի օղակ, որտեղ այս քարտը անձը նույնականացվի, որ կարմիր լույսը վառի, ասի այս խաղադրույքի ճանապարհը փակեք, որովհետև ինքը սոցիալապես անապահովության համակարգի ներկայացուցիչ է։ Սրա մասին է խոսքը։ Հաջորդը, որ ես երկու ոտս դրել էի մի կոշիկի մեջ, ասում էի փակվում ա, թո փակվի, մարդիկ ուրիշ փաստարկ բերեցին, ասին շատ լավ, մարդիկ Հայաստանում չեն դնի խաղադրույք, կդնեն արտասահմանում։ Ես էլ ասացի ոչինչ, մեր օպերատորներին ասենք, որ փակեն ինտերնետը։ Ասացին VPN կօգտագործեն։ Հասկանում եք, որ փաստարկներ կա, որ ինչքան էլ ասում եմ, ես շատ էմոցիոնալ եմ, ես այդ հարցին վերաբերում։ Ոչ մեկը չմտածի, որ ասենք ինձնից ավելի բան ա վերաբերվում, ցավով ա տանում այդ պրոբլեմը։ Բայց դե մյուս կողմից էլ հասկացանք, էմոցիան էմոցիա, պետք է մի քիչ խելամտության դաշտ մտնենք ու եթե մեր պլանը տեղի ունենա, մենք շատ կարևոր ինստիտուտ կկայացնենք։ Եվ այն հարցերը, ստեղ ի՞նչն էր խնդիրը։ Մենք տվյալներ կար, որ ուզում ենք այդ տվյալները դարձնենք համադրելի։ Բայց այդ տվյալների, նույնիսկ մենք վստահ չենք այդ տվյալները ճիշտ են, թե ճիշտ չեն։ Այսինքն վստահ ենք, որ ճշգրիտ չեն այդ տվյալները։ Ուրիշ բան կա, ուրիշ փաստարկ կա։ Օրինակ, ձեր ասած մի շարք երկրներում, ես հիմա հետո չեմ ստուգել, էլի, եթե հանկարծ պարզվի տենք, օրինակ գործընկերներից փաստարկ բերեցին, որը ստուգման ենթակա փաստարկ է, որ դրսում, օրինակ, կարող դու խաղադրույք կատարես բաների վրա, կոնկրետ մարզական իրադարձությունների վրա։ Այնպես չի, որ երբ ուզենաս, ինչ ունես, մտնես ցանկացած, դուք էլ այդ հարցը առաջ քաշեցիք, որ կազինոյի ցանկացած խաղ կարող ես օնլայն խաղալ եւ այլն։ Այսինքն սրանք հարցեր են, ես հասկանում եմ, ես շատ էմոցիոնալ եմ վերաբերում։ Բացառում եմ, որ որևէ մեկը այնքան էմոցիոնալ վերաբերվի այդ հարցին, ինչքան այդ թվում քաղաքական պարտավորության մասով։ Բայց մյուս կողմից ասում եմ, մենք սենց քայլ-քայլ, ես կարամ երաշխավորեմ, որ մենք այդ գծից հետ չենք կանգնելու, բացառում եմ, որ մենք հետ կանգնենք, բայց մյուս կողմից էլ հավասարակշռությունները չխախտելով եւ այլն եւ այլն, մյուս կողմից էլ էդ էլ կա, հիմա չենք արգելել մենք այդ գործունեությունը, անդադ այդ ներդրումային միջավայրի կանխատեսելիության մասին ենք, չէ՞ խոսում։ Դե չենք արգելել, թույլատրված է, ինչ որ մարդիկ են ներդրում են արել։ Հիմա մի օրում դրենք ամեն ինչ չփակենք, էդ էլ ճիշտ չի։ Բայց լիարժեք կիսում եմ մտահոգությունը։ Շնորհակալություն։